Բարև ձեզ, ես Մանեն եմ, ես 22 տարեկան եմ Երևանից, սովորել եմ Երևանի պետական համալսարանի միջազգային հարաբերությունների ֆակուլտետի հանրային կառավարման բաժնում։ 6 տարի աշխատում եմ որպես մարքեթինգի կառավարման մասնագետ։ Սիրում եմ մասնագիտությունը շատ, բայց քանի որ փոքր ժամանակվանից ահավոր ակտիվիստ եմ եղել, մասնակցել եմ ամեն հնարավոր տարբերակների, թե երաժշտական առումով, թե մնացած 13 տարի ապրել եմ։ Մասնակցել եմ բազմաթիվ կարաոկե կոնկուրսների, եղել եմ ուրախների եւ հնարամիտների ակումբի ուսանողական լիգայի մասնակից, եղել եմ High Festival-ի անձոր, մի խոսքով ամենտեղ, որտեղ կարողացել եմ խցկվել հնարավոր ամեն ձևով։ Ուղիղ մի տարի առաջ դուրս եմ եկել հիմնական աշխատանքիցս, այդ ժամանակ հավաքվեց Banned Cocktail Band-ը, հրաշք երաժիշտներ, որոնց մեջքիս այդ ինքն անդդ կանգնած են, ու որոնց հետ որ միասին տալիս ենք համերգներ տարբեր ջազ ակումբներում եւ ոչ միայն ջազ ակումբներում Երևանում։ Ում թիմ կուզես ընդգրկել։ Երևի Շուշանի Պետրոսյան։ Though sometimes I get a good feeling, Միակ բանը, ինչ ենք որոշել մասնակցել The Voice-ին, ոչ թե ուրիշ հեռուստանախագծի, որովհետև երբեցե վոկալ չեմ պարապել։ Չեմ ունեցել որևիցե երաժշտական կրթություն։ Դրա համար մարդ, որը որ ունի իր մեջքի հետևը մեծ փորձ, քեզ կարա լուրջ ճիշտ ճանապարհով ուղղորդի։ Որ Բիոնսեն լինի դեմքում։ Պաստորին ես Քրիստինեն ասացրեցինք պտտվել։ Մի քիչ։ Որտեվ տարված էինք բարերով։ Դու պտտվեցիր։ Միաժամանակ։ Չէ, իրոք։ Կներեք, որ ընդհատում եմ, բարև ձեզ, ես Մանեն եմ։ Ապրես։ Մանե ջան, մի րոպե էլի։ Մի րոպե, այստեղ շատ լուրջ քննարկում կա, որովհետև մենք սովորաբար տեղյակ ենք, երբ ինչ-որ մեկը պտտվում է, այս դեպքում բացառություն եղավ։ Չիմացանք։ Նախ երկի սկիզբը, այնքան մաքուր էր, որովհետև այս երգը շատ ենք լսում։ Օրիգինալից հետո Արաման MP3-ով սկսեց այս երգը բազում կատարումներ ունենալ եւ միշտ չէ որ ընդունել եմ եւ առաջին անգամ ինձ ձուր եկավ։ Հիմա այնքան անսպասելի ինձ ուրախացրեց ձեր կատարումը եւ ինձ ձեր տեմբրը շատ ձուր եկավ։ Ձայնի մեջ այսպես բնական խրպոտությամբ հետաքրքիր աշխատանք է սպասվում, եթե դուք իհարկե ընտրեք ինձ։ Ափսոս որ իմ թվում չեք լինելու, բայց 3 հոգի ուժեղ մարզի չունեք, որի մոտ որ գնաք, ես կիմանամ, որ ունեմ ուժեղ մրցակից։ 3 մարզիչներ քեզ ընտրել են։ Բայց ես ուզում եմ մի պատմական փաստ արձանագրել, որ ժամանակին հանրահայտ տենոր Էնրիկո Կարուզոն տապալեց 7 լավագույն ձայները, որտեղ նա որպես ուսուցիչ չկայացավ։
Այսինքն մի բանա երկելը, մյուս բանա սովորեցնելը։ Այդքան բան։ Հանճարը։ Հանճարը։ Ես անկեղծորեն անչափ շնորհակալ եմ։ Ես վստահ եի, որ չեմ անցնելու։ Ես չեմ հասկանում, ինչու են բոլորը վստահ, որ չեն անցնում, որովհետև հայ են։ Որովհետև փորձերի ժամանակ այնքան տարբեր բաներ ես լսում, որ անկախ քեզ անցնի։ Մի լսեք երբեք։ Մի լսեք։ Ես ձեզ բոլորիդ անչափ շատ շնորհակալ եմ ամենայն անկեղծությամբ, բայց ես եկել եմ մի հատ մարդու մոտ, եկել եմ հենց իր մոտ էլ գնալու եմ, հա։ Ես Շուշանի մոտ եմ եկել։ Ես համբերեմ ձեզ, շնորհավորեմ, գցեք, շնորհավորում եմ։ Պետք է միասին գնանք, կփոշուր ես ինձ չլսել։ Շատ խիզախած դուրակալից, միայնակ եկելած, դվոյս նախագծին ամասնակցում եմ, միայնակ բարձրանալով եմ, ամեն ինչ միայնակ անում եմ, ինձ դուր ես գալիս, մանը դու, լավ եմ աստվում։